Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գերան Մանուկյան։ Նախ ես հասկանում որ արդարադատության նախարարի մոտ որ Կարեն Անդրեասյանին մի քննադատական խոսքեր ասում սրտին դիպչում է, բայց պարոն Սիմոնյան, ճիշտ կլինի կարծեմ նախագահի իրավունքով ուղղակի այստեղ հարցերին պատասխանողներին դիտողություն անել, երբ որ հանտակտ են պահում պատգամավորների հետ հարց ու պատասխանի ժամանակ։ Հիմա հարցս Նիկոլ Փաշինյանին։ Վերջին շրջանում պարբերաբար այսպես վերի վարումներ են Հայաստան-Ռուսաստան հարաբերների շուրջ, Հայաստան-ՀԱԿ հարաբերությունների շուրջ, եւ եթե Նիկոլ Փաշինյան արևմտյան որևէ մայրաքաղաքում է կամ տեսնում է արևմտյան որևէ լրատվամիջոցի միկրոֆոն, մի ամբողջ բողոքի գիրք է բացում Ռուսաստանից, ՀԱԿ-ից, հետո պարբերաբար ասուլիստերի մեկ լրագրողի մասնակցությամբ փորձում է ինչ-որ սեր փագրել, դիֆերամներ է հղում Ռուսաստան։ Խոսքը վերաբերվում է ՀԱԿ-ին։ Ես հասկանում եմ, նախկին երկար տարիների խմբագիրը բարերի օգտագործումով փորձում է իրավիճակներից դուրս գալ, բայց ՀԱԿ-ի հետ հարաբերությունների սառեցման հետ կապված հայտարարությունը։ Ի վերջո մենք գործ ունենք ռազմաքաղաքական միավորի հետ, որին միացել ենք միջազգային պայմանագրով, որը վավերացվել է խորհրդարանում։ Եվ միջազգային պայմանագրերի մասին օրենքի հիման վրա առնվազն կասեցումը պետք է հիմնավորված լինի, փաստաթղթավորված լինի, հատուկ գերատեսչություն պետք է առաջարկը ներկայացնի, եւ հետագայում նաեւ խորհրդարան պետք է տեղյակ լինի առնվազն այդ մասին։ Այս ամբողջ պրոցեդուրան կատարվել է, եւ վերջապես այդ սառեցված վիճակում Հայաստանը որևէ քայլ անում է ՀԱԿ-ի հետ հարաբերություններում հստակություն մտցնելու։ Կարծոք բանակցային պրոցես կա երկխոսություն ՀԱԿ-ի հետ, թե խռով երեխայի պես ամեն մեկը քաշվել է միանգյուն ու սպասում ենք հերթական վտանգավոր իրավիճակին Հայաստանի Հանրապետության սահմաններում։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան։ Ես կարծում եմ, որ ՀԱԿ-ի հետ կապված իրադրություններին այս միկրոֆոնի մոտ կանգնած առնվազն մի քանի անգամ շատ մասամբ անդրադարձել եմ, եւ հիմա էլ կարող եմ արձանագրել հետեւյալը, եւ նաեւ մեր խորհրդանական գործընկերները այդ մասին բավականին դիպուկ անդրադարձել են, եւ անդրադարձը, եթե կարճ նկարագրենք, հետեւյալն է. Մենք հարց ենք տվել Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, եւ միջև այսօր այդ հարցի պատասխանը չենք ստացել, եւ այդ հարցի բացակայությունը մեր կարծիքով սպառնալիքն է ստեղծում Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, տարածքային ամբողջականության։ Իսկ հարցը ո՞րն է։ Հարցը շատ պարզ է. Ո՞րն է Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունը։ Իսկ հարցը ծագել է 2021 թվականի մայիսի իրադարձություններից հետո, 2021 թվականի նոյեմբերի իրադարձություններից հետո, 2022 թվականի սեպտեմբերի իրադարձություններից հետո, եւ ծագել է հետեւյալ համատեքստում, երբ որ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը այստեղ առաքելություն է գործողել, եւ առաքելության գործողությունների եւ ուսումնասիրությունների արդյունքում պետք է տալ իրադրության գնահատական։ Ըստ էության Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեր գործընկերները հրաժարվել են տալ իրադրությանը գնահատական, ինչը առաջացրել է այս իրավիճակ։ Ինչ վերաբերում է նրան, թե ինչ է նշանակում իմ հայտարարությունը, որ մենք գործնականում սառեցրել ենք մեր գործունեությունը ՀԱԿ-ում, դա նշանակում է օրինակ հետևյալը. Մենք Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում չունենք մշտական ներկայացուցիչ արդեն 1 տարի։ Մենք Հավաքական անվտանգության կազմակերպության միջոցառումներին բարձր եւ բարձրագույն մակարդակով արդեն տևական ժամանակ չենք մասնակցում։
Մենք իհարկե հավաքական անվտանգության պայմանագրում գործում է կոնսենսուսի սկզբունքը որոշումների կայացման համար, մենք որևէ բան չենք արգելափակում, բայց եւ չենք մասնակցում, որովհետեւ չենք մասնակցում մի պարզ պատճառով, որովհետեւ չունենք հարցի պատասխանը, թե ինչու պետքա մասնակցենք։ Ես կարծում եմ, որ շատ պարզաբանված է որևէ բան ուղղելու կամ ինչպես, չգիտեմ, ինչ կներեք, չեմ հիշում, ինչ բառ օգտագործեցիք, մեղմացնել ասիք, թե լոզել ասիք, թե տես մի բան ասիք, որևէ այդպիսի մտադրություն չկա։ Կա հարց, որն է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտին Հայաստանի Հանրապետությունում։ Մենք գիտենք այդ հարցի պատասխանը եւ ընդհանրապես առաջարկում ենք այդ պատասխանի տակ, լեգիտիմ պատասխանի տակ ստորագրել եւ հաստատել այդ պատասխանը։ Եվ դա պետք է անել կոնսենսուսով։ Եթե մեր հարցին չկա կոնսենսուս, ակնհայտ մոտեցմանը, մենք նաև մեր քաղաքացիների այդտեղ ձեր հարցերին պատասխանելու հիմք պետք է ունենանք։ Դուք եք քանի անգամ մեզ էստեղ հարցրել, ասել եք, բայց հարցը սենց ասում եք, այնենց ասում ենք։ Մենք էլ ասել ենք, այո, ամեն ինչ ձեր ասածի նման ասում ենք։ Շնորհակալություն։ Հարցական։ Նայեք, հիմա որն է Հայաստանի Հանրապետության սահմանի սահմանը, հարցին Ադրբեջանը պատասխանել է, որ Ադրբեջանի հետ բանակցում են։ Հիմա վերջերս հայտարարում եք, որ Վրաստանի հետ սահմանագրման սահմանազատման աշխատանքներ պետք է շարունակի։ Նշանակում է երկու երկրները հստակ այդ իրար միջի, Հայաստան ու Վրաստանը սահմանը չեն հստակեցրել, բանակցում էին, էին եւ շարունակելու է։ Բայց դա չի խանգարում Վրաստանի հետ ռազմավարական դաշնակցի պայմանագիր կնքել։ Հիմա շրջանառության մեջ ազգային ժողով է եկել Եվրամիության հետ այդ դիտորդական առաքելության այդ համաձայնագիրը։ Այս փաստաթղթում էլ չկա եվրոպացիները Հայաստանի Հանրապետության սահմանը որն են ճանաչում։ Հիմա ձեր հայտարարություններով արբերաբար իրար հակասող անկլավ, ոչ անկլավ էս, դուք անգամ Հայաստանի Հանրապետության սահմանը չեք հստակեցնում, դուք անգամ չեք հստակեցնում, բայց նորից եմ ասում, այս խռովկան վիճակի լուծումը խոսակցությունն է, ոչ թե ամեն րոպե բլոկ բողոքելով, լոկ որևէ հարաբերություն չպայելով։ Իհարկե հապ խորհրդանական վայաժողով են գնացել, Ալեքս Սիմոնյանը ուղիղ բողոքել է այն դժգոհությունները, որ Հայաստան ունի, դա է ավելի ճիշտ, թե ֆրանսիացիներին ու եվրոպացիներին առաջ քշել բողոքել, բա հապ կսեն, հապ կնեն եւ չլինի երկխոսություն։ Առաջին, ես հստակ եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը հստակ գիտի Հայաստանի Հանրապետության սահմանները դե յուրե նշանակությամբ միլիմետրի ճշտությամբ։ Եվրոպական երկրները, Եվրամիությունը Հայաստանի Հանրապետության սահմանները ճանաչել է հստակ, օրինակ 2022-23 թվականի հոկտեմբերին Գրանադայի Քարակոմ հայտարարությամբ։ Օրինակ 2022 թվականի հոկտեմբերի 6-ի Պրագայի հայտարարությամբ։ Ավելին ասեմ, Ռուսաստանի Դաշնությունը նույնպես Երակոմ հայտարարությամբ ընդունել է Հայաստանի Հանրապետության սահմանները 2022 թվականի հոկտեմբերի 31-ի Երակոմ հայտարարության տեքստում, որի տակ կա դրված նաև Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրությունը։ Այդ ստորագրությունը մենք դրանից հետո Երևանում տեղի ունեցած հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթաժողովում ասել ենք, այն ինչի տակ ստորագրել ենք, եկեք արտահայտենք արդեն ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության արեալ որպես։ Դա տեղի չի ունեցել։ Դա տեղի չի ունեցել եւ այո, դուք ճիշտ եք, մենք երկար ժամանակ դրա մասին խոսել ենք, նույնիսկ ձեր հարցերին ի պատասխան փորձել ենք, այսպես ասած, բան չանել, այսինքն աշխատանքային մակարդակում պահել, բայց ես խոսում եմ 2021-22 թվականի պրոցեսների մասին, 23 թվականն էլ անցավ եւ մենք պետքա դիրքավորվենք այդ իրավիճակի վեր, կներեք, բանը ՀԱՊԿ-ը բողոքելու տեղ չի, որ մենք գնանք բողոքենք, մենք կներեք այդ կազմակերպության լիարժեք անդամ ենք։
Եթե մենք կազմակերպության լիարժեք անդամ ենք եւ կազմակերպությունում հանկարծ որևէ պատճառով մեր ձայնը չի լսվում, նշանակում է մենք օբան չենք, կներեք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում դիտորդ չենք կամ հյուր չենք, որ բողոքենք։ Մենք կազմակերպության լիիրավ եւ լիարժեք անդամ ենք, ընդ որում հիմնադիր անդամ ենք։ Բայց եթե կազմակերպություն էլի եմ, ես էս ամբյոնից ասել եմ, որ ելույթ ունենալով ընդ որում ոչ թե հարց ու պատասխանի, եթե չեմ լավ կարողա սխալվեմ, բայց ասել եմ, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը փոխանակ կատարելու Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները անվտանգային ոլորտում դիմակայելու ընդհակառակը անվտանգային խնդիրներ է առաջացնում Հայաստանի Հանրապետության համար։ Եվ այդ դիրքորոշումը ես այո ուղիղ ասում եմ, որ սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Հետևաբար այս հանգամանքի բերումով հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը ի հեճուկը սեփական պարտավորությունների, որ պետք է ապահովեր Հայաստանի Հանրապետության անվտանգության նկատմամբ համարժեք դիրքորոշում եւ պատասխան, անում է ուղիղ հակառակը։ Եվ հիմա մենք դեֆակտո սառեցրել ենք, եւ եթե այս պրոցեսը շարունակվի, դե յուրը էլ պետք է սառեցնենք, բայց ինչ անենք ուրիշ։ Խոսալը խոսում ենք, էս էլ է խոսակցության մաս։ Էս էլ է խոսակցության մաս։ Շնորհակալություն։